Շնորհակալ եմ հարցի համար։ Տեսեք, եթե 5-րդ Շահրասյան շատ ֆորմալ բան ենք ուզում, հիմնավորում ենք ուզում, այս զեկույցի մեջ գրած է, որ այս պահի դրությամբ շուտ ավելի քան 53 անձ, այդ թվում եւ մեծ մասով զինվորականներ եւ սպաներ, բարձրաստիճան սպաներ, պետական դավաճանության գործերով անցնում են։ Ինչ է պետական դավաճանությունը, որ մարդիկ իրենց դիրքերի տեղերը փոխանցել են փողի դիմաց հակառակորդին։ Այսինքն ես իրականում ես անդրադառնում եմ նաև քաղաքական հատվածին, որովհետև երբ որ ինձ պատմում են պատերազմի մասին դրվագ եւ ոչ թե պատմում են, ես այս վերջերս պատմեցի, որ բանը հասել է ստեղը, դել պատմեմ։ Պատերազմի ժամանակ իմ ազգականներից մեկը եկավ իմ աշխատասենյակ եւ ասեց, գիտես ինչ, ես ինչ բարձրաստիճան սպան, անուն ազգանունով, զորքի մեջ խուճապա տարածում, ասում է, Նիկոլը հողերը տվել է, անիմաստ է կռվել, թող բարձրաստիճան, ես իմ ազգականից դուրս եմ արել սենյակից, ասել եմ, դու ինչ եկել ես, Հայաստանի Հանրապետության բանակի սպայի մասին ինձ բան ես ասում։ Ես վերջերս լրիվ պատահաբար իմանում եմ, որ ինչ որ մի առիթով քրեական գործ է հարուցվել, եւ այդ դրվագը հիմնավորվելու շատ մեծ հնարավորություն ունի։ Ասենք ես ձեզ ինչի համար եմ սա ասում, որովհետեւ ես իմ ազգականին, ըստ էության իմ ընտանիքի անդամին, իմ կաբինետից վռնդել եմ նրա համար, որ ասելով ոնց կարաս դու գաս այս պատերազմի ժամանակ մեր բանակի բարձրաստիճան սպայի մասին, որը 20 տարի ես պետությանը ծառայել եւ հասել է զինվորական բարձր կոչման, գաս իրա մասին տենց բան ասես։ Ես քեզ թույլ չեմ տա Հայաստանի Հանրապետության վարչապետի կաբինետում տենց բաներ խոսես։ Այս մի դրվագը դատաիրավականի հետ կապված դանդաղ է գնում, բայց գնում է, որովհետև մենք նպատակ այն ու ամենայնիվ պետք է չմոռանանք, մեր նպատակը իրոք անկախ դատական համակարգ ունենալն է, ու սրա մեջ բացարձակ ձև չկա, բացարձակ կեղծավորություն չկա, իսկ դա շատ լուրջ և շատ բարդ նպատակ է, և իմ գնահատականն այն է, որ մենք շարժում ենք դեպի դա, ընդ որում ցավոտ կերպով, որովհետև շատ դեպքերում հանրությունն է մեզ չհասկանում, ասում է, չհասկացա, փոխանակ թոշակ բարձրացնեք, դատավորի աշխատավարձեք բարձրացնում, բայց իմ համոզմունքը եղել է, շարունակում է մնալ հետևյալը, որ մենք դատավորների աշխատավարձը, իրավապահ համակարգի աշխատավարձը, հանունը տեղ աշխատող մարդկանց չենք բարձրացնում, այլ առաջին հերթին հանուն քաղաքացիների, որովհետև նրանք են նրա իրավունքը պաշտպանելու, և սոցիալական իրավունքը, և քաղաքական իրավունքը, և օրենսդրական իրավունքը։